Հեռանկարի տաղավարում է քաղաքագետ Անժելա Էլիբեկովան, շնորհակալություն Անժելա։ Երբ մենք խոսում ենք այլատյացության մասին կամ նրան կանխարգելման մասին, մենք պատկերացնում ենք Ադրբեջանը, ադրբեջանական հասարակությունը, նրանց դասագրքերը եւ այլն։ Բայց դա զուտ ադրբեջանական երևույթ չէ, այսինքն դա կա եւ Եվրոպայում, եւ Ամերիկայում, եւ Հայաստանում, համաձայն։ Այո, իրականում ինչու է մեզ առաջին հերթին հետաքրքրում այդ երևույթը Ադրբեջանը, որովհետեւ ամենավտանգավորն է այսօրվա դրությամբ, հա։ Ես վստահ եմ, որ հայատյացության դրսևորումներ կան մեր ցանկացած հարևան երկրում, եթե մի փոքր իրենց մամուլը եւ Վրաստանում եւ Թուրքիայում, հա, եւ Պարսկաստանում, եթե մի փոքր վերլուծենք եւ մամուլին ծանոթանանք, կհանդիպենք, հա, եւ ամեն երկրում կան այդպիսի ծայրահեղականներ, որոնք արտահայտում են նման կարծիքներ։ Ցավոք սրտի Ադրբեջանում դա պաշտոնական քաղաքականություն է, դա է տարբերությունը, հա, ինչու է դա վտանգավոր, որովհետև դա հովանավորում է առաջին դեմքից սկսված ամենավերևից եւ պաշտոնյաների կողմից արդեն տարածվում է մամուլում, մամուլից գնում է հասարակության լայն շրջանակներին եւ այդ հայատյացությունով հեղեղված է ամբողջ հասարակ ադրբեջանցու շրջապատող իրականությունը, սկսած մանկական գրականությունից, դասագրքերից, մամուլից, գիտական աշխատություններից, այսինքն այդ մարդը ուր պտտվում է, հանդիպում է այդ երևույթը իր երկրի ներսում։ Երկրից դուրս իհարկե իրավիճակը մի փոքր այլ է, ադրբեջանցիները, որոնք ապրում են արտասահմանում, Ադրբեջանի սահմաններից ավելի adekvat են, որովհետև շփվում են հայերի հետ, այո, նախ ունեն հնարավորություն ստանալ ինչ-որ ալտերնատիվ կարծիք եւ ինֆորմացիա, երկրորդը տեսնում են, շփվում են հայերի հետ, հասկանում են, որ ստեղծված հայերի ստերեոտիպները բացասական կերպար իրականությանը չի համապատասխանում եւ իրավիճակը մի փոքր այլ է, բայց այնուամենայնիվ այդ վախենալու մեզ համար, հա, եւ բավական տագնապալի երևույթ է այսօրվա դրությամբ Ադրբեջանում դեռ փոքրուց արդեն սկսում են սերմանել։ Երրորդ դասարանի նկարչության թվում թե կապ չունի, չէ, պատմության մեր խնդիրները ներմուծվում են այնպիսի բաներ, որոնք էլի ինչ-որ առիթ են գտնում հայերի մասին վատ բան ասելու։ Նկարչություն, գրականություն, երաժշտություն, այսինքն ցանկացած դասագրքում, դպրոցական ծրագրում դուք կարող եք հանդիպել այդ երևույթներին եւ, չգիտեմ, կենսաբանության դասագրքում կարող են մաթեմատիկայի դասագրքում օրինակներ լինել, որտեղ պատմում են, էլի, չգիտեմ, քանի ադրբեջանցի է սպանել հայ օկուպանտը Ղարաբաղյան ինչ-որ հակամարտության ժամանակ, նման աբսուրդ ինչ-որ օրինակների կարող եք ցանկացած դասագրքում հանդիպել։ Մեզ էլ էր թվում ի սկզբանե, երբ որ սկսում ենք ուսումնասիրել խնդիրը, թվում էր, թե պատմության դասագրքերով կսահմանափակվենք, բայց ինչքան ավելի շատ, ավելի խորն ենք ուսումնասիրում, այդքան ավելի սարսափելի է պատկերը իրականում։ Պատմության դասագրքերի մասին, այնուամենայնիվ դուք բացառում եք, որ ասենք գերմանական եւ ֆրանսիական դասագրքերում լինեն տարբեր մեկնաբանություններ փոխադարձ ուրեմն պատմության մասին։ Տարբեր կարող են տարբեր լինել, բայց ես վստահ եմ, որ գերմանական կամ ֆրանսիական դասագրքում դուք չեք հանդիպի, օրինակ ֆրանսիական դասագրքում, որ նենք գերմանացիները, ստոր գերմանացիները, որոնք ուտում էին ֆրանսիացիների հացը, հետո իրենց նենգաբար դավաճանեցին եւ իրենց մեջքի մեջ դանակ խրեցին, այսինքն նման արտահայտություններ, որոնք այդ hate speech ասածը տարածում են, այսօրվա որևէ եվրոպական երկրի դասագրքում ես վստահ եմ չենք հանդիպի, հա։ Այսինքն այսօրվա Ադրբեջանում այդ մատղաշ սերունդը այդ Գիտլեր Յուգենտի ոճով է դաստիարակվում, նույնիսկ այդ լոզունգները եւ դաստիարակման մեթոդները, այո, ինչպես, այո, Գերմանիայում էր դա տեղի ունենում, մենք տեսանք ինչին դա բերեց Գերմանիային, հետո շատ ցավոտ եւ ծանր դենացիֆիկացիայի process-ի մեջ այդ հասարակությունը ընկավ, շատ հոգեբանական բարդ։ Եվ Ադրբեջանին դա սպասում է օրերից մի օր։ Իսկ դուք հայկական դասագրքերում նման կամ ավելի թույլ արտահայտված բաներ չեք տեսել։ Որևէ դեպք չեմ հանդիպել, եթե ճիշտ ասած մասնագետները ցույց տան, շնորհակալ կլինեմ, որ մենք էլ տեղյակ լինենք, որովհետև մենք սա ցույց ենք տալիս նրա համար, որ առաջի հերթին մեր հասարակությունը ալնի իրազեկ թե ինչ մատղաշ սերունդ է դաստիարակվում իրենց երեխաների կողքը հարևան պետությունում, եւ բ որ դա մեզ համար լինի ուղեցույց ինչպես չդաստիարակել։ Այո, ինչպես չի կարելի ոչ մի դեպքում դաստիարակել երեխաներին, հա։ Ատելության մթնոլորտը այնուամենայնիվ ավելի վտանգավոր է հասարակության համար, հա, հասարակության ներսում, որովհետև այդ ադրբեջանցիները, որոնք անդադ այդ ագրեսիան երեխաների մեջ սերմանում են, հայերի բացակայության պարագայում այդ ագրեսիան, աուտոագրեսիան գնում է դեպի ներս,
հասարակության ներսում է ակումուլացվում եւ այստեղ եւ կրիմինալի աճ եւ ծանր հանցագործությունների աճ, այսինքն դա արդեն հոգեբանական հետևանքներ են այդ երևույթների։ Այսինքն ուրիշին չսիրելու համար դու պետք է ինքդ էլ մի քիչ քեզ ատես, չէ՞։ Այո, հա, եւ Ադրբեջան եւ սուիցիդների աճ կա, այսինքն այդ ագրեսիայի դուրս չպրծնելու հետևանքով եւ իրար են սպանում այդ ստատիստիկային, եթե հետևում է Ադրբեջանում, մասնագետները, հոգեբանները, ես անձամբ հոգեբան չեմ կարող հա դա պնդել, բայց հոգեբանները կապում են հենց այդ երևույթի հետ, որ ագրեսիայի մակարդակը հասարակության մեջ այն մակարդակի արդեն հասել, որ սկսել է իրենց դեմ աշխատել եւ դա սարսափելի երևույթ է։ Դեր այդ նախանձեռնությունը կոչվում է այլատիացությունը կանխարգելելու։ Ինչպես դուք կարող եք կանխարգել այն, ինչ տեղի ունենում մարդկանց գլուխներում եւ սրտերում։ Առաջին հերթին ի ցույց դնելով, որ այդ երևույթը կա, այսինքն սկզբից բացատրելով, որ դա այլատիացություն է, որտեղ Ադրբեջանում մինչ օրս պաշտոնական մակարդակով հերկվում է, որ այնտեղ կա հայատիացություն, այսինքն մարդիկ նույնիսկ չեն հասկանում, որ ինչ-որ վատ բան են անում, իրենք երբ որ ցույց ես տալիս այդ օրինակները, ասում են, հա նորմալ է, հա ինչ կա որ, այսինքն իրենք այնքան են ապրել արդեն այդ մթնոլորտում, որ իրենց համար դա նորմալ է, այսինքն չկա արդեն Ադրբեջանում որևէ մեկը, որը կկանգնի, առաջ կային մարդիկ, հա, որոնք եւ իրավապաշտպաններ եւ լրագրողներ, որոնք կանգնում էին, ասում էին մի բան այն չի, նորմալ չի, այսպես եկեք չանենք։ Հիմա ցավոք սրտի այդ մարդիկ էլ չկան, կամ բանտում են նստած, կամ սպանված են, կամ արտաքսված են երկրից, այսինքն չկա այդ խղճի ձայնը, հա, կամ տրամաբանության ձայնը Ադրբեջանում, որը ի ցույց կդնի, թե ուր է այդ հասարակությունը վերջի հասնելու այդ հայատիացության մեր ասելով նրանք կվերափոխվեն, կհասկանան։ Չէ, մեզ առաջնահերթ մեր խնդիրն է ցույց տալ, որ այդ երևույթը կա։ Դա պայքարի առաջի քայլն է, հա, երևույթի դեմ։ Մենք հասկանանք, որ երևույթը կա, բայց դրան միջազգային հանրությանը ծանոթացնենք խնդրի հետ, որ տեսեք ինչու այսօր չի ստացվում ադրբեջանցիների հետ զրույցը կամ երկխոսությունը, որ կա այսպիսի սարսափելի երևույթ միակողմանի մեծ մասամբ, հա, որովհետև հայկական հասարակությունը հիմնականում բավականին հանգիստ եւ անտարբեր նույնիսկ, հա, հաճախակի անտարբեր է վերաբերվում ադրբեջանական հասարակությանը կամ անհատներին, որտեղ երբ որ դու տեսնում ես ինչ որ միջազգային կոնֆերանսների հանդիպում են հայկական եւ ադրբեջանական պատվիրակություններ, իրենք բացարձակ տարբեր վարքագիծ ունեն, հա, ադրբեջանցիները ագրեսիվ են, չեն բարևում։ Նրանք առաջադրանք են ստանում, մերոնք առաջադրանք չեն ստանում։ Այո։ Եվ ես կարծում եմ, որ առաջադրանք ստանալը դա արդեն սխալ մոտեցում է, հա, որևէ երկխոսություն այդպես չի ստացվի, եթե մարդիկ բաց չեն եւ ազնիվ չեն։ Ուրիշ հարց, արդյոք մեզ այդ երկխոսությունը այսօր պետք է ադրբեջանցիների հետ, որոնք պատրաստ չեն մեզ լսել, որովհետեւ այստեղ ես կարծում եմ առաջնահերթ խնդիրը բացատրել, որ Արցախի բնակչության ֆիզիկական անվտանգության հարց կա, երբ իրենց կողքը ապրում են նման հասարակության մեջ դաստիարակված մարդիկ, հա, մի սերունդ հետո, երկու սերունդ հետո, երեք սերունդ հետո։ Բաքվի պաշտոնական քաղաքականությունը, ինչպես ասացիք, ես վերջերս կարդացի, որ նրանք այնքան տոլերանտ են, որ 20,000 հայ է ապրում Բաքվում։ Ուրեմն, չգիտեմ, երրորդ դասարանի դասագրքում նրանք ասում են, որ հայերը մարդասպան են եւ օկուպանտ, այնուամենայնիվ 20,000 մարդ է այնտեղ ապրում։ Նույնիսկ 30, այսպես միֆ կա, հա, առասպելական այդ 30,000 հայերը, որոնք իրականում Ադրբեջան բնականաբար չեն բնակվում, գոյություն չունեն, կան մի քանի տասնյակ ծեր կանայք, որոնք ազգանունները փոխել են, մնացել են իրենց ադրբեջանցի ամուսինների հետ, բայց կա վերջիվերջո Ադրբեջանի պաշտոնական մարդահամարի արդյունքներ, հա, որոնցով 162 կարծեմ հայ է բնակվում ամբողջ Ադրբեջանի տարածքում, այսինքն պարզ է, որ այդ առասպելը 30,000 հայ մասին իրականում մի քանի հարցադրման հետևանքով ինքն իրեն փակում է թեման, որովհետև եթե կա 30,000-անոց համայնք հայ, ուրեմն ինչու չի գործում հայկական եկեղեցի, ինչու չկա հայկական մամուլ, ինչու դպրոցում չի դասավանդում, հա, հայկական դպրոցներ չկան, հայոց լեզու չի դասավանդում եւ այլն, այսինքն ցանկացած ուրիշ ազգային փոքրամասնություն, որը ունի ինչ-որ իրավունքներ, իրականում չունի Ադրբեջանում, որտեղ հասկանում ենք, որ նույն մնացած ազգային փոքրամասնությունների հանդեպ բնակվող այդ երկրում
նույն խտրականությունները եւ ճնշումները կան, այսինքն այդ գոյություն չունեցող հայերը չեն մենակ, որ խնդիրներ ունեն, լեզգիները, թալիչները, ուղղակի իրանց ձայնը այդքան հնչեղ չէ այսօրվա դրությամբ եւ միգուցե մեր ճանապարհով իրենք էլ գնան եւ փորձեն բարձրացնել այդ խնդիրները իրենց հանդեպ այլատիացության դրսևորումների այն երկրում, որտեղ իրանք ի տարբերություն մեզ բնակվում են։ Այսինքն մեզ դեռ պաշտպանում է մեր զինվորը հայ, հա, իսկ այդ մարդիկ իրենք այսօրվա Ադրբեջանում ստիպված են ապրել կողք կողքի այն մարդկանց հետ, որոնք իրենց ատում են։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ եմ։ Իմ զրուցակիցն էր քաղաքագետ Անժելա Էլիբեկովան։ Այսքանով հեռանկարի մասը ավարտում եմ եւ խոսքս փոխանցում եմ Քրիստինեին։